Բարև, հազար բարև բոլորին։ Այո, ես գիտեմ, որ ես կորել եմ, շատ երկար չեմ նկարահանում նոր տեսանյութ։ Դա չի նշանակում, որ ես ձեզնից ինչ-որ նեղացել եմ կամ ինչ-որ հոգնել եմ իմ գործից կամ հիասթափվել եմ, ոչ։ Ես այնպիսի մարդ եմ, որ ինչ-որ մի բան սկսել եմ, մինչև վերջ պետք է շարունակեմ։ Այս տեսանյութը ես նկարահանում եմ նրա համար, որ ձեզ տեղյակ պահեմ, որ ես ոչ մի տեղ չեմ կորել, ուղղակի հիմա ես արդեն պետք է քիչ-քիչ սկսեմ սովորել պրոֆեսիոնալ դիմահարդարում, սովորելու եմ մեյքափ ատելյեում և ինձ թվում է իմ գիտելիքները դիմահարդարման այդքան էլ շատ չէր, որ ես ձեզ սովորացնեմ, հատուկ ձեզ համար ես գնում եմ սովորեմ պրոֆեսիոնալ դիմահարդարում, որպեսզի ես ձեզ ավելի շատ բան, ավելի ճիշտ սովորացնեմ։ Ես այնտեղ ինչ սովորեմ, պրոֆեսիոնալ է լինելու և գալու եմ ձեզ նույն ձևով իմ տեսանյութերում սովորացնեմ։ Ես դա ուղղակի ձեզ համար եմ անում և ուղղակի ինչ-որ մի ժամանակաշրջան ես իրոք նեղացել էի մարդկանցից, որովհետև ուղղակի մարդիկ չգիտեն շնորհակալություն հայտնել, իրոք պետք է հասկանան, որ ես ինչ-որ աշխատանք եմ կատարել, ինչ-որ ուզում եմ ուղղակի ձեզ լավություն անել, բայց նաև դրա հետ հանդերձ ես ուզում եմ ձեզնից շնորհակալության խոսքեր լսել, իհարկե դա շատ կարևոր է, դու մի բան անում ես և սպասում ես լավ խոսքերին, բայց որ այդ լավ խոսքերը չկա, բնականաբար դու հուսահատվում ես, ինչպես որ ես և բոլորդ իհարկե։ Ճիշտն ասած, նույնիսկ մոռացել եմ, թե արդեն ես քանի ամիս նոր տեսանյութ չեմ ձայնագրել ձեզ համար, բայց հավատացեք, քանի ամիս է, մեկ, երկու, չեմ հիշում։ Ես այս մի քանի օրվա ընթացքում ես իրոք կարոտել եմ իմ, այսպես ասած, հոբբիին, այն ժամանակ, որ ես մտնում էի Facebook, օրինակ, ինչ-որ սպասելու բան ունեի, կոմենտներ, լայքել, կամ ինչ-որ մտնում էի YouTube, էլի կոմենտներ էի սպասում, բայց հիմա ես նույնիսկ մոռանում եմ, որ ես YouTube-ում տեսանյութեր ունեմ և չեմ ստուգում։ Իրոք, շատ հետաքրքիր ինչ-որ պահ էր իմ կյանքում, այդ, այսպես ասած, իմ կարիերայի բուռն այսպես ժամանակահատված ինձ համար շատ հետաքրքիր էր, բայց այդ ժամանակ ինձ համար տհաճ էր, բայց որ հիմա այդ ամեն ինչը անցել է, ես մի տեսակ շատ եմ կարոտում, թե ձեր վատ խոսքերին, թե ձեր լավ խոսքերին, թե ձեր քննադատումներին, իրոք մի տեսակ այդ ամեն ինչը շատ ինչ-որ ջերմ հիշողություն ա մնացել։ Ես խոստանում եմ, որ ես մի բան սկսել եմ, ես պետք է շարունակեմ, ես պետք է բարգավաճեմ։ Ճիշտն ասած, ես շատ հանկարծակի որոշեցի նկարել այս տեսանյութը, որովհետև իրոք իմ ընկերները արդեն ինձ հոգնեցնում են իրանց խոսքերով, որ շարունակի նկարահանել տեսանյութեր, և ես նստած էի, նոր եմ եկել տուն, նստած էի, ինչու ոչ, Աստված ամեն մարդու տալիս է երկրորդ շանս, և ես ունեմ երկրորդ շանս, և ես անպայման կօգտագործեմ այսքանը, և շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, որ մինչև հիմա ինձ հիշում են, իմ հետևողները իհարկե։ Մինչև հիմա հիշում են, հարցնում են ոնց ես, և շատ-շատ մեծ քանակությամբ մարդիկ ամեն օր, օրը մի քանի անգամ ինձ հարցնում են՝ ինչու տեսանյութեր չես նկարանում։ Ահա ես այս իմ տեսանյութը հատուկ ձայնագրում եմ ձեզ համար, որտեվ ես բոլորին հատհատ չեմ կարող ասել, որ ես այսքան երկար, դրա համար ես որոշեցի տեսանյութ նկարահանել և սպասեք ինձ, ես անպայման կվերադառնամ։ Եվ այսքանը, ցտեսություն ձեզ, ես ձեզ շատ-շատ սիրում եմ։ Կհանդիպենք։